Ես կփորձեմ ավելիշատ որպես քաղաքական գործիչ եւ փորձագիտական տեսանկյունից ներկայացնեմ մեր այսօրվա օրակարգը Արցախյան հիմնախնդիր արևմուտք թե Ռուսաստան։ Եթե Նիկոլ Փաշինյանը առ այս պահը չլիներ իշխանության, վստահեցնում եմ ձեզ, մենք կասեինք ոչ ռուսական, ոչ արևմտյան տարբերակ, մենք կասեինք միայն եւ բացարձակապես ու բացառապես հայկական տարբերակ, որին մենք մոտ էինք մինչև 2018 թվականի Թավշյա իշխանազարդումը, ցավոք սրտի, ես այստեղ համաձայն չեմ, որ մենք շատ ենք մեղադրում ժողովրդին, ժողովուրդը ապաթիայի մեջ, իսկ ինչ ենք անում մենք, ինչ է անում ընդդիմությունը, որ ժողովուրդը չլինի ապաթիայի մեջ, ինչ ենք, եթե ձեզ թվում է, որ Նիկոլը Գյումրից գալիս է, այդպես բոլորը ինքնաբուխ կազմակերպել են, չի եղել այդպիսի բան։ Ամենափոքր շարժումը, ընդվզումը եղել է հստակ ծրագրավորված կազմակերպած, այն տեխնոլոգիա բառը, որից մենք սարսափում ենք, ասում ենք, դե Նիկոլը տեխնոլոգիաներ օգտագործել, այո, բոլորը եղել են տեխնոլոգիապես գծված, բայց սա այլ օրակարգի խնդիր է, մեր օրակարգը այսօր այլը, ես կարծում եմ Պանբաբայը մի օր արժի անդրադառնա նաև դրան, որովհետև մենք սիրում ենք մեղադրել ժողովրդին, ժողովուրդը այսօր պատրաստ է, ժողովուրդը երբ որ տեսնի իսկապես կազմակերպված առաջնորդների խումբ, վստահեցնում եմ ձեզ Նիկոլի իշխանությունը ժամերի հարցեր լինելու։ Հիմա գանք ուրեմն Նիկոլ Փաշինյանի, հիմա ես փորձելու եմ Նիկոլ Փաշինյանի բոլոր fake joker-ները այստեղ տրակացնել։ Fake joker 1, որ ինքը իր բոլոր ինքնասուրիսների ժամանակ հայտարարում է, որ Արցախը նախկին իշխանությունները ծախել էին արդեն 2007 թվականին։ Ես հիմա չեմ ցիտելու Մուսկոկայի, Լակվիլայի եւ գումարած 3 հայտարարությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների նախագահների, որտեղ հստակ նշված էր մադրիդյան սկզբունքներ, հիմնված 3 հիմնարար մեխերի, ուրեմն ուժի եւ սպառնալիքի չկիրառում, ազգերի ինքնորոշման իրավունք եւ տարածքային ամբողջականություն։ Ես պարզապես ցիտելու եմ հենց Ալիևի, Ալիևին, որպիսի չասենք, դե մենք ցիտում ենք, հա, նախկին իշխանությունների քարոշչական մեխերը, իսկ դրանք եղել են բլեր, ինչպես ասում էր Նիկոլը։ Մի քանի օր առաջ Ալիևը 2.5 ժամանոց, ուրեմն ելույթ ունեցավ միջազգային ինչ-որ մի կոնֆերանսի ժամանակ, եւ Ալիևը բացառիկ ուղիղ ցիտում եմ Ալիևին, Ալիևը ասաց, որ մինչև այս իշխանապողությունը միջազգային հանրությունը ինձ մշտապես ասում էր, որ Ղարաբաղյան կոնֆլիկտը բացարձակապես այլ կոնֆլիկտ է եւ այն որևէ կերպ որևէ աղերս չունի Աբխազիայի, Օսեթիայի եւ Մերձ Դնեստրի հետ։ Ղարաբաղյան կոնֆլիկտի դեպքում միայն եւ բացառապես տարածքային ամբողջականությունը չի գործում, ինչը ըստ Ալիևի ականջին ասած միջազգային հանրության գործում էր Աբխազիայի, Օսեթիայի, Մերձ Դնեստրի դեպքում, սա ասել է Ալիևը մի քանի օր առաջ եւ առայս պահը որևէ մեկը, Նիկոլը, իր ԱԳՆ-ը չի արձագանքել Ալիևին եւ չի ասել, բա ո՞նց, բա 2007-ին արդեն նախկին իշխանությունները ծախել էին Արցախը։ Ես շատ ավելի ազատ կարող եմ այստեղ խոսել, քան Էդուարդ Շարմազանը, որովհետեւ ես էլ եղել եմ, հա, այդ քարոշչական, ես եւ քաղաքական ուժը, որը ես ներկայացրել եմ, այո, շատ դեպքերում մենք էլ, հա, եղել ենք էլ մանիպուլատիվ, բայց սա լավ տարբերակ է, բայց արդյոք էս մադրիդյան սկզբունքները լավ է, բայց այսօր էս լուծում է մեր բոլոր խնդիրները։ Ես վերջերս եմ վերադարձել Ստրասբուրգից, փորձագետների հետ քննարկում էր, այնտեղ ասվեց մադրիդյան սկզբունքները դիվանագիտական շեդևր է, այն ինչի որ կարողացել է հասնել Սարգսյան Նալբանդյան դուետը, դա եղել է դիվանագիտական շեդևր, եւ մենք դրա վրա լուրջ, ուրեմն դիվանագիտություն ենք սովորացնում, թե ինչպես պիտի բանակցել, իմանալով, որ ըստ էության միջազգային հանրության ամենակարևոր մեխերից մեկը
ազգերի տարածքային ամբողջականությունն է, շատ գրագետ դիվանագիտորեն բերել եւ համահավասար դնել, չնայած ՄԱԿ-ի կանոնադրության մեջ դա կա, այդուհանդերձ մենք գիտենք, որ հիմնականում ակցենտը դրվում է տարածքային ամբողջականության վրա, բայց բանակցությունները հասել էին այն կետին, որ ինչպես 2016 թվականի նոյեմբերին Խոստովանեց Ալիևը փակ դռների հետևում միջազգային համայնությունը ինձ ստիպում է ճանաչել Արցախի անկախությունը, իսկ Նիկոլը իր հերթական, ուրեմն այսպես ասենք, բերանբացության ժամանակ ասեց, որ Պուտինը Լուկաշենկոյի ներկայությամբ ինձ ասել էր, որ Ալիևը արդեն գիտի եւ վստահ է եւ այլևս ընդունում է դա, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Հիմա ուրենք մենք ասել, Լավրովը մի քանի օր առաջ ուղղակիորեն պայթեցրեց Նիկոլին, Լավրովի ասելով, որ Պրագայում Նիկոլ Փաշինյանը համաձայնվել է Արցախը Ադրբեջանի կազմում, այդ Շարմազանը Էդուարդին ասած Վաշինգտոնյան ի սկզբանե այդ Բոլթոնյան մեծ փաթեթին եղել է, որևէ արձագանք Լավրովին Հայաստանի միջից կամ Նիկոլից, մի դեռ մի հատ բան արձագանքել, արձագանքել է Ալիևի ասածին, թե ինչի Նիկոլ չի կայանա դեկտեմբերի 7-ին Շարլ Միշելի քաղաքությամբ Միշել Ալիև Փաշինյան հանդիպում, որտեղ Նիկոլ ուլտիմատում է դրել, որ այդ հանդիպմանը պիտի ներկա լինի Մակրոնը, դա ընդունելի չի Ալիևի համար, այլ որևէ դրույթի, նաև են կարևորագույն դրույթի, որ 2.5 ժամվա ընթացքում Ալիևը ասաց, ցիտում եմ Ալիևին, Հայաստանի ես որպես պետություն չեմ դիտարկում, իսկ Հայաստանին առնչվող հարցերը ես քննարկում եմ Ռուսաստանի հետ, այդ թվում ես Ռուսաստանի հետ քննարկում եմ Զանգեզուրի միջանցքի հարցը, որը լինելու է, դրան ինչ որ պատասխան եղել է, հա, որևէ պատասխան կրկնում եմ Ալիևի 2.5 ժամանոց բացահայտումների չի եղել, եւ հետո, այո, ուրեմն ես Նիկոլ Փաշինյանի հետ երկար տարիներ աշխատած մարդ եմ, ես իր մանիպուլատիվ բոլոր կոդերը գիտեմ, ինքը գնում է, ինքը համաձայնվում է, ինքը Պրագայում լուր նստում է, ընդունում է Պրագյան հրճակագիրը, որտեղ Արցախը, հա, են բերում են Ալմատի հրճակագիրներ, խեղաթյուրում են, երբ որ իրականում Ալմատի հրճակագիրը ընդունվել է Գերագույն խորհրդի կողմից վերապահումով, եւ այդ վերապահումը վերաբերել է Ադրբեջանին։ Մոռանում են, որ 92 թվականի հուլիսի 8-ին Գերագույն խորհուրդը ընդունել է որոշում, որը առայս պահը չի բեկանել, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող, իրավունք չունի վավերացնել որևէ միջազգային կամ ներպետական համաձայնագիր, պայմանագիր, որտեղ Արցախը կճանաչվի Ադրբեջանի կազմ, դրա վրա թքում է եւ համաձայնում են Պրագայում, հա, ներկայացնում են Ալմատի հրճակագիրը որպես այդ սահմաններով, այդ թվերով Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, մոռանալով, որ Ադրբեջանի ինքը իրան չի հրճակել, խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդ այդ ամեն ինչը մոռանում է, եւ Ալիևը ինքը ասեց, Պրագայում նստած է Նիկոլ Փաշինյանը, նստած էին, իդեպ չեն դեղ, թե ինչ էր անում Հունգարիայի վարչապետը, այն վարչապետը, որի հետ իդեպ հիմա նորից, հա, նույն վարչապետը, որը ներողություն չի խնդրել 3 միլիարդ եվրո բոնդերի դիմաց, մարդասպան Ռամիլ Սաֆարովին, բանդիկը վրեն կապած Ադրբեջանին արտահանձնելու, եւ Սաֆարովին ցինիկաբար գնում Հունգարիայում դիմավորում է ԵԽԽՄ պարգամավոր Գաղերա Փաշայևին, Փաշայևը, եւ մենք այնքան չունենք արժանապատվություն, այնքան չունենք, որ հիմա այս նույն վարչապետի օրոք համաձայնում ենք վերսկսել դիվանագիտական հարաբերությունները, երբ որ Սերժ Սարգսյանի իշխանությունը որպես պրոտեստ, որպես քաղաքական եւ բարոյական դեմարշ կասեցրեց այդ հարաբերությունները։ Հիմա ինչ որ մեկը պատասխան, ի՞նչ է անում Նիկոլը, ինքը գնում է համաձայնվում է Պրագայում Վաշինգտոնյան մոդելի, որտեղ Արցախի հարց ընդհանրապես չկա, ըստ էության գոյություն չունի, դա նշանակում է Արցախ Ադրբեջանի կազմում, եւ Ալիևը արդեն այն աստիճանն է ցինիկացել, որ այլևս նույնիսկ մի ժամանակ ասում էր, ես պատրաստ եմ ինչ որ ինքնավարության կարգավիճակ բան քննարկել, մշակութային տնտեսական, հիմա ասում է, նո,
ոչ մի կարգավիճակ, նույնիսկ Նախիջևանի կարգավիճակը պիտի համբի, եւ իրենք իմ երկրի քաղաքացիներն են, եւ ես իրենց հետ մեկ բան եմ պատրաստ քննարկել, իրենց իրավունքների հարցը, այն իրավունքների հարցը, որ թե ոնց ցեղասպանեն, հա, մարմանդ կրակի վրա, թե նենց միանգամից էթնիկ զտում անեն, որովհետեւ նորից ցիտում եմ Ալիևին, այսօր իմ ցիտումները Ալիևին շատ ալինելու, ասում է 44-օրյա պատերազմը, մենք հաղթեցինք ոչ միայն մեր ռազմական ներուժով, կողքից էլ չի ասում ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի, թուրքական բանակի բայրակթարներով, ասում ամենացեղասպան նախադասությունը, որովհետև 30 տարի մենք մեր սերունդներին մեծացրեցինք թշնամու հանդեպ ապելությամբ, որովհետև երբ որ 13-ամյա սնայպեր ադրբեջանուհուն հարցրել է, դու ինչ ես ուզում դառնաս սնայպեր, ասել էր, որ գլխից գնդակահարել հային, եւ ես երկար տարիներ ուսումնասիրել եմ ադրբեջանական դասագրքերը, ես ընդհանրապես մեկ օրինակ բերեմ 7-րդ դասարանի ադրբեջանի անատոմիայի դասագրքից, սա աբսուրդ է, հարց, երբ է հղի ադրբեջանուհու սրտի զարկերը հասնում 170-ին, եւ տալ 7-րդ դասարանի երեխան քանի տարեկան է, 13 թե 14, պիտի գտնի 3 տարբերակա, պիտի գտնի ճիշտ պատասխանը, եւ գիտեք որն է ճիշտ պատասխանը, երբ որ հղի ադրբեջանուհին փախնում է մարդասպան Ղարաբաղցուց, եւ սա ներառված է ադրբեջանի հանրակրթական դասագրքերում, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում լեզվիաբար ստերով ասում է, միջազգային հանրությունը մեզանից պահանջում է, մեր առջև խնդիր է դրել իջեցնել Արցախի ինքնորոշման նշաձողը, հիմա ցիտում է ընդհանրը 2 օր առաջ Եվրոպական պարլամենտի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ընդունված հայտարարությունից մի հատված, որը վերաբերում է Նիկոլի ասածին, կարգավիճակի միջազգային նշաձողին, այս հայտարարության վրա շատ են աշխատել Դավիթ Շահնազարյանը, Արմեն Աշոտյանը եւ ես, ուրիշ ոչ ոք, եւ Հայդատի գրասենյակը, այնպես որ ինչ որ տենց քաղաքական գործիչներ կամ որ անկանոն շարժումներ են անում, խորհուրդ են տալի հանգիստ նստել տեղները, եւ ի վերջո ինչ է ասում այս հայտարարությունը, որը գնալու է Եվրոպարլամենտ լիագումար նիստին եւ դառնալու է Եվրոպական պարլամենտի բանաձև, երկար խոսելուց հետո ուրեմն անդրաժեշտ է Արցախի հարցի համապարփակ քաղաքական կարգավորում միջազգային իրավունքին համապատասխան 75 թվականի ԵԱՀԿ Հելսինկյան եզրափակիչ ակտի, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի 2009 թվականի տարածքային ամբողջականության, ազգերի ինքնորոշման և ուժի չկիրառման հիմնարար սկզբունքների վրա, բայց մենք չենք հարցնում Նիկոլ, բայց սա ասում է Եվրոպական Միությունը, որտեղ Ֆրանսիան ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրի անդամը, հիմա ցիտում եմ Ֆրանսիայի նախորդին, եւ Սենատը ընդունեց եւ խորհրդարանը հայտարարությունը, Ֆրանսիայի ուրեմն հայտարարությունը ամբողջապես տեղյակեք, վերջի հատվածն եմ կարդում, կոչ եմ անում Ֆրանսիայի կառավարությունը շարունակել միջնորդական ջանքերի գործադրումը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության խնդրի լուծման նպատակով համաձայն ԱԺ 2020 թվականի թիվ 502 բանաձևի դրույթների, իսկ նշված բանաձևով առաջարկում էր Ֆրանսիայի կառավարությանը ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, հիմա Ֆրանսիան ասում է, որ կարգավիճակի հարցը փակված չի, Լավրովը ասում է, որ մենք կարգավիճակի հարցը ռուսական փաթեթի 15-րդ կետով թողել էինք ապագային, ինչպես ասեց Կապիրկինը ապագա սերունդներին, բայց ձեր վարչապետը Պրահայում համաձայնել է այլ օպերայի, այսինքն համաձայնել է արևմտյան տարբերակին, բայց ես ցիտեցի նաև արևմտյան տեսակետ, այսինքն գիտեք մենք հիմա ուզում ենք արևմուտքից, Ռուսաստանից պահանջել, որ իրանք մեզանից ավելի հայ լինեն, երեք խորհրդարանում տեղի ունեցած խայտառակությունից սեփական երկրին այդ ձևի պաստավա, ոնց որ երեք
համատեղ հայտարարության չընդունումներ։ Հիմա դուք ո՞նց եք ուզում, չընդունվեց հայտարարություն, որտեղ խորհրդարանական ուսապարկերը հրաժարվեցին ձևակերպումից, հա, Արցախի հանրապետություն, ասեցին սենց անեք, Լեռնային Ղարաբաղ եւ այլն եւ այլն։ Հիմա դու ես մեծագույն կասկած ունեմ, որ այս բանաձևը, որ պիտի գնա այլևս արտաքին հարաբերություններից Եվրոպարլամենտ, երեք ինձ զանգել են Եվրոպականին գործընկերներ, ասում են, լավ, բա դու մենք ընդունում ենք բանաձև, որտեղ ասում ենք Լեռնային Արցախի հանրապետություն, որտեղ ասում ենք Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը պիտի լուծվի նաև ազգերի ինքնորոշման իրավունք, ձեր խորհրդարանը վախենում է բանաձև ընդունելուց։ Հիմա մենք ինչի ենք ռուսների, եվրոպացիների արևմուտքի վրա մումնատ գալիս։ Մենք այն բանը մի հատ ճիշտ խոսք ուներ, ասում են, մեռանք ռուսին բացատրելով իր շահը։ Ինչևէ, ես երևի թե մի քիչ գերազանցեցի իմ ժամանակը, բայց մի խնդրի եմ ուզում անդրադառնալ, որը շատ կարևոր է, որովհետև Լավրովի հայտարարության մի նախադասություն իսկապես շատ վտանգավոր մեզ տանելու է դեպի դժոխք, եթե մենք շատ կարճ ժամանակում ուղղակիորեն այս իշխանությանը չուղարկենք քաղաքական աղբաբան։ Եվ այն հայտարարությունը, որ Պրահայում Նիկոլ Փաշինյանը համաձայնել է Արցախը լինի Ադրբեջանի կազմում, սրանով կինո չի ավարտվել։ Դուք գիտեք սրա հաջորդ սերիաները որն է լինելու, որի մասին ինձ օրեր առաջ ակնարկեցին Ստրասբուրգում։ Դուք գիտեք, որ Ադրբեջանը, նաև հիշում եք Էրդողանը Շուշիում ասեցին, ինչի՞ չեք դիմում Հաղագայի դատարան ռազմական հանցագործ ճանաչելու։ Եթե Նիկոլը Պրահայում համաձայնել է, իսկ ինքը համաձայնել է, որտեղ Ալիևը ասես նստած էր ձեն չեր հանում, ես ձեզ ասում եմ, մարդով աշխատում է եվրոպական կառույցների հետ։ Հաջորդ քայլը լինելու է Հայաստանը ռազմական հանցագործ ճանաչելու։ Գիտեք, արդեն 5 միլիարդի հայտ է ներկայացնում Ալիևը, որ մենք իբր, մենք վանդալներս, հա, ոչնչացրել ենք իրենց մշակութային ժառանգությունը, երբ իրենք այլևս 160 եկեղեցի, 500-ից ավելի քան խաչքար, մի քանի 100 սրբատեղի մնացել է օկուպացիայի տակ եւ հայկականության բոլոր հետքերը վերացել են, եւ ամենազարհուրելի Արցախի բոլոր հերոսները, Արցախի համար բոլոր կրվածները, Արցախի համար բոլոր նահատակվածները առաջին եւ երկրորդ արցախյան պատերազմում հրճակվելու են ռազմական հանցագործներ և հետապնդվելու են ռազմական տրիբունալով։ Սա է այն ապագան, որը տանում է Նիկոլ Փաշինյանը, և քանի դեռ Նիկոլ Փաշինյանը իշխանության է, մենք այս անկումը, Հայաստանի և Արցախի այս կորուստը չենք կարողանալու կասեցնել։ Պարոն Բաբայան, ես կարծում եմ մենք հնարավորություն կունենանք անդրադառնալ արդեն հաջորդ քննարկման ժամանակ, ինչ անել, ինչ պիտի անի ընդդիմությունը, ինչ պիտի անի հասարակությունը, ինչպես պիտի մենք կարողանանք ճիշտ կոդերով, ճիշտ մեսիջներով հասարակությանը ոտքի հանել, որովհետև մենք ժամանակ չունենք։ Մենք հիմա այն ավազի ժամացույցը այսպես շրջված է, և ամեն մի ավազափոշի նշանակում է վերջ Արցախին, վերջ Հայաստանի իշխանությանը։ Շնորհակալություն։